Tip 25 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը գումարել է նիստ եւ կազմել ամփոփիչ արձանագրություն հրազդանում 3 տեղի ունեցած քաղաքապետի ինտրուկցիոնների վերաբերյալ։ Ըստ արձանագրության գործող քաղաքապետ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Արամ Դանիելյանը հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Սասուն Միքայելյանի հավաքած ձայներից 1573-ով ավելի քվե է ստացել։ Արամ Դանիելյանի օկտին քվյարկել է 13079 ընտրող, իսկ Սասուն Միքայելյանը ստացել է 11506 ձայն։ Վերջին տվյալներով ընտրություններին մասնակցել է 25477 ընտրող կամ ընտրողների ընդհանուր թվի 58%-ը։ Սասուն Միքայելյանի նախընտրական շտաբի պետ Հակոբ Ավաքումյանը Ազատություն ռադիոկանին ասաց, թե համաձայն չէ ընտրությունների նախնական արդյունքների հետ, նաև ավելացրեց, որ Սասուն Միքայելյանի ներկայացուցիչները վերահաշվարկի դիմում չեն ներկայացնի, քանի որ անիմաստ է բողոքարկելը։ Կեսգիշերն անց, երբ արդեն պարզային ընտրությունների նախնական տվյալները Սասուն Միքայելյանի շտաբի մոտ հավաքվել էին հարյուրավոր քաղաքացիներ եւ ողոքում էին ընտրակաշարքներից։ Երիկա, չի կարելի փոխվել Արցախին։ Ոնց կարելի այդպես բտուկները կարժանապատվում։ Ոնց կնիսպես բան։ Փողն առնում, գնում դուք, առնում գնում, առնում գնում։ Փողով ծախված ժողովրդային շտաբ։ Արա քեսը։ 5000 ռուբլու համար իրենց սաղ էությունը ծախում են։ Դրանից բացի ոնց կարելի պատկերացնել։ Այդ հերուրանքները, որ տարածվում է, իրանք են կարող ընտրակաշարքներով զբաղվում։ Երեք քվյաթերթիկների հաշվարկի հենց մեկնարկին կաճ ժամանակով հոսանքազրկվեցին 3-րդ, 4-րդ եւ 9-րդ ընտրատեղամասերը։ Դանիելյան Արամ։ Միքայելյան Սասուն։ Թե գնա ավել դեմը պիտի կայա։ Բավեի Դանիել